Factor-ում շարունակվում է լավագույների պայքարը, լավագույն երաժշտական շոյում։ Փորձեցի ձևավորել նոր խմբեր։ Փորձ չէ կարել։ Կամ թամբալ եք։ Կամ փոշմանել եք, որ եկել եք։ Տղեք, ինչ եք ֆոնային։ Դուք ատելու եք ամեն մի օրը, որ մենք իրար հետ աշխատելու ենք։ Հիմա ուրախ-ուրախ խոսում են, որտեվ իրանք իրանց մասնակիցներին ընտրել են։ Ես մանտրաժ եմ ընկում։ Ես խոստանում եմ, որ մինչև ելույթի վերջը, որ պահին դուք մոտենաք, բարձանակվեմ, իմ մասնակիցներից որևէ մեկը ով նստած է աթոռներին, կլքի աթոռը և այդ աթոռը կզբաղեցնեք։ Գարիկ, այո։ Անսպասելի որոշում Գարիկի կողմից։ Սաղա, Սաղա, ոչ մի լարը սկսում ենք երգելը, բայց մինչև էլ ժողովուրդ, եկեք դյանք ես պաուզան, օքեյ։ Զգացեք։ Գարիկ Պապոյան և խմբեր։ Գիրակի, ժամը 20:00-ին Շենթի եթերում։